Բարի երեկո Արցախ, բարի երեկո Հայաստան, Երևանի ազատության հրապարակում կանգնած հայրենակիցներ, իմ հարազատ հադրութեցիներ, քաշաթաղցիներ, շահումյանցիներ, ողջույն բոլորին և իմ խոնարհումը ձեզ. Սիրելի հայրենակիցներ, ավելի քան 7 ամիս է Արցախի ժողովուրդը պայքարում է կյանքի, իր պատմության, ներկայի ու ապագայի, իր տեսակի պահպանության, համայն հայության արժանապատիվ գոյության, իրավունքի ու հնարավորության համար. Տասնամյակներ շարունակ Ադրբեջանը վարել է Արցախը էթնիկ զտմայի ընդարկելու քաղաքականություն և այսօր անցել է իր հանցավոր ծրագրերի իրագործմանը։ Պլանավորման, ծրագրման ու նախապատրաստության փուլերը վաղուց ավարտվել են և սկսվել է ոչ-իրագործությունն իրագործելու շրջանը։ Ավելի քան 7 ամիս է Արցախի ժողովուրդը ենթարկվում է ֆիզիկական ու հոգեբանական բռնության և դրա սպառնալիքի հոշտանգման։ Արցախի ժողովրդին կանգնեցրել են սովի առաջ, զրկում են այսօր և վաղը ապրելու, գոյատևելու տարական հնարավորությունից ու պայմաններից։ Այս ամենի նպատակը Արցախում կյանքն անտանելի դարձնելն է, Արցախցուն տարագիր դարձնելն է։ Հույս ունենալով, որ միջազգային հանրությունը համայն հայությունն ու Հայաստանի Հանրապետությունը կձեռնարկեն Արցախի ժողովրդին էթնիկ զտումից զերծ պահելու որևէ քայլ, Արցախի ժողովուրդը հերոսաբար ու համբերատար կրել է բոլոր զրկանքները, սակայն ժամանակը ցույց տվեց, որ միջազգային հանրության պասիվությունն ու Հայաստանի Հանրապետության զիջողականությունը լրացուցիչ խթան հանդիսացան և խրախուսեցին Ադրբեջանին դիմելու էլ ավելի կոշտ ու ծայրահեղ քայլերի։ Այդ ամենին զուգահեռ նսեմացնելով նույն միջազգային հանրության ու միջնորդ երկրների հեղինակությունը։ Այդ պատճառով Արցախում սկսվեց համաժողովրդական շարժում, որը պետք է հիմք դառնա մեր զարթոնքին ու համախմբմանը, և այն արդեն իրականություն է։ Սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ խոնարհվել ձեր առաջ, ձեր հաստատակամության, ձեր ամրության, մերօրյա դժվարություններն ու այս սարսափելի օրերը հաղթահարելու ձեր կամքի ու տոկունության համար։ Թեև դուք ամեն օր սպասում եք, թե երբ կվերջանա այս մղձավանջը, բայց և հասկանում ենք, որ այս պայքարը երկար է տևելու։ Մեզ անհրաժեշտ է էլ ավելի ամրանալ, էլ ավելի համախմբվել, որպեսզի կարողանանք միասնաբար հաղթահարել բոլոր մարտահրավերները։ Խոնարհվում և հպարտանում եմ ձեզանով, որովհետև տեսնում եմ, թե ինչպես են ծեր ու մանուկ իրենց բաժին ծանրությունը կրում, ինչպես են մեր որդեգորույս մայրերը թաքցնում արցունքներն ու հպարտ կեցվածքով ու հայացքով հայրենասիրություն ու նվիրում կրթում։ Երբ հանուն մեր արժանապատիվ գոյության զայրույթն ու ցավը ձեր մեջ խեղդելով, ինչպես եք մի կերպ կերակրում ձեր երեխաններին, ինքները ձեր մտքերում անընդհատ կրկնելով, որ լավ է սոված ու մերկ լինել, քան ապրել անհայրենիք ու առանց արժանապատվության։ Հասկանում եմ նաև մեր և ձեր հիասթափությունն ու մտահոգությունը, երբ այդ ամենին զուգահեռ անընդհատ ստանում ենք թիկունքից հարվածներ, ամենատարբեր շրջանակների կողմից փորձ է արվում նսեմացնել ձեր պայքարը, արժե զրկել այն, շարունակվում է իշխանատենչությունը, անձնական և քաղաքական շահախնդրությունը։ Ցավում եմ, որ մեր շարքերում կան այդպիսինները։ Մենք պետք է սառնասրտորեն ընդունենք այս ամենը և համբերատար գտնվենք, գիտակցելով, որ կլինեն նաև անհամբերները, անհավասարակշիռները։ Բայց, սիրելի ժողովուրդ, հավատացեք, որ համաժողովրդական շարժումը կարողացել է սթափեցնել ու արթնացնել շատերին, մեր հայրենակիցները Արցախում և Հայաստանի Հանրապետությունում ընդամենը օրերի ընթացքում իրականացրել են մեր արցախցիներիս նկատմամբ իրականացվող ոչ-իրագործության մասին իրազեկման ակցիաներ, միջազգային ամենատարբեր հարթակներ սկսել են ուշադրություն դարձնել բարձրաձայնվող խնդրին, ամենաբարձր մակարդակներում նախաձեռնվել են հանդիպումներ, քննարկումներ, միջազգային լրատվամիջոցները ավելի ակտիվորեն են սկսել ներկայացնել իրավիճակը, հնչել են բազմաթիվ արձագանքներ, գնահատականներ և հարցի շուրջ ուշադրությունը նոր ընթացք է ստացել։ Մենք կարողացել ենք անել ամենակարևորը՝ վերահաստատել ու ապացուցել, որ Արցախը և Արցախի ժողովուրդը չեն կարող լինել Ադրբեջանի կազմում, երբեք, ոչ այսօր և ոչ էլ վաղը։ Սա քմահաճույք չէ, սա Արցախի ժողովրդի գոյության անբացարկելի նախապայմանն է։ Հարգելի հայրենակիցներ,
Մինչև ելույթից բուն բովանդակությանը անցնելը ուզում եմ արձագանքելու հայտարարել 2023 թվականին Արցախի շրջափակման ընթացքում Արցախի ժողովուրդը կազմակերպել է ավելի մեծ ծավալի գյուղատնտեսական աշխատանքներ, քան 2020 թվականի 44-օրյա պատերազմին հաջորդած 2 տարիներին։ Այդ ամենը կատարվել է ադրբեջանական զինված ուժերի կրակի տակ և մեր քաղաքացիների կյանքի ու մահվան գնով։ Մեր աշխատանքի արդյունքն է, որ ավելի քան 40 օր ապրելով լիակատար շրջափակման պայմաններում Արցախի ժողովուրդը կարողանում է գտնել որոշակի սնունդ սովի չմատնվելու համար։ Ցավոք արդեն տևական օրերը մենք հասկանալի պատճառներով չունենք ունեցած նվազագույն մթերքը մեր բնակիչներին հասցնելու, բերքը հավաքելու, սովորական հացը քաղաքացուն հասանելի դարձնելու, հիվանդին հիվանդանոց հասցնելու հնարավորություն։ Կարծում եմ այս ամենի մեղավորը հայտնի է Ադրբեջան անունով։ Կարծում եմ Արցախի ժողովուրդն այստեղ մեղքի բաժին չունի։ Այո, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը ինչպես նախկինում, այնպես էլ հիմա ֆինանսական աջակցություն է ցուցաբերում Արցախի ժողովրդին, որի համար մեր մեծ երախտագիտությունն ենք հայտնում։ Բայց այդ միջոցները Արցախի շրջափակման ընթացքում օգտագործվել և հիմա էլ օգտագործում են բացառապես Արցախի 40,000 տեղահանված քաղաքացիներին, 30,000 երեխաներին և շրջափակման ընթացքում աշխատանքից ու եկամտից զրկված մեր ավելի քան 50,000 քաղաքացիներին ու ընտանիքների գոյությունը պահպանելու հնարավորություն տալու համար։ Ես պատրաստ եմ մանրակրկիտ հաշվետվություն ներկայացնել իմ կողմից պաշտոնը ստանձնելուց հետո ծախսված յուրաքանչյուր դրամի համար։ Այս ամենը ներկայացնելուց հետո կրկին համոզմունք եմ հայտնում, որ Արցախում ստեղծված իրավիճակը Արցախից դուրս կամ չի ընկալվում, կամ կան թյուրընկալումներ։ Ինչ վերաբերում է մեր հայրենակիցների կողմից Հայաստանի Հանրապետությունում իրականացող իրազեկվող ակցիաներին, ապա դրանք որևէ տեղից չեն կառավարվում։ Դրանք այս օրհասական պահին հայ ժողովրդի այլընտրանքային դիրքորոշումը բարձրաձայնելուն և լսելի դարձնելուն ուղղված տարագիր արցախցիների գուցե հուսահատ քայլերն են։ Բայց մենք համոզված ենք, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը համաձայն չէ Արցախ-Ադրբեջանի կազմում ճանաչելուն, որ և որևէ մեկի նման լիազորություն չի տվել, ու հար կեղած դեպքում պատրաստ ու կարող է հայտարարել դա։ Արգելի հայրենակիցներ, վերջին օրերին ժողովրդի կողմից աշխատանք է կատարվել միջազգային հանրությանը արթնացնելու և արցախցիների նկատմամբ իրականացվող ցեղասպան գործողությունների մասին իրազեկելու ուղղությամբ, բայց մենք գիտակցում ենք, որ Արցախի ժողովրդի շահերի պաշտպանն ու այս պահին մեր շահերը միջազգային հարթակներում առաջին հերթին ներկայացնողը Հայաստանի Հանրապետությունն է և աշխարհասփյուռ հայությունը։ Այդ պատճառով Արցախի ժողովրդի անունից ուզում ենք դիմել Հայաստանի Հանրապետության ժողովրդին, աշխարհում ապրող բոլոր հայերին, մեր դիրքորոշումը հայտարարել ու մեր պահանջը հղել Հայաստանի Հանրապետության իշխանություններին, դրանք ներկայացնելով կետ առ կետ։ Եվ այսպես, Արցախի ժողովրդի ճակատագիրը կարող է որոշվել միայն Արցախի ժողովրդի կողմից, որևէ մեկը լիազորված չէ մեր անունից որոշելու մեր ապագան։ Իսկ Արցախի ժողովուրդը, Արցախի խաղաղասեր ժողովուրդը պատրաստ է ստանձնել իր բաժին պատասխանատվությունը այդ հակամարտության կարգավորման գործընթացում։ Արցախը և Արցախի ժողովուրդը չեն կարող լինել Ադրբեջանի կազմում։ Անընդունելի է Հայաստանի Հանրապետության կողմից Արցախը և Արցախի ժողովրդին Ադրբեջանի կազմում ճանաչելու ցանկացած բանավոր կամ գրավոր հայտարարություն։ Ինչպես վկայում են տեղի ունեցող իրադարձությունները, դրանք կործանարար են Արցախի համար և դրանք նպաստում են Ադրբեջանի կողմից Արցախի ժողովրդի նկատմամբ նորանոր հանցանքավոր արարքներ կատարելուն։ Տասնամյակներ առաջ ծրագրվող ցեղասպանությունից փրկվելու համար համայն հայության անվերապահ սատարմամբ Արցախի ժողովուրդն օգտվել է ինքնորոշվելու իր միջազգային իրավունքից, ստեղծել է պետություն, կազմակերպել է արդի աշխարակարգում ընդունված մոդելի պետական կառավարման համակարգ և ձևավորել կայուն ինքնակառավարվող միջազգային իրավունքի հանրաճանաչ սկզբունքների ու նորմերի, մարդու հիմնարար իրավունքների ու ազատությունների հարգման վրա հիմնված հասարակակ ու սահմանադրական իրավակարգ։ Ուստի Արցախը չի կարող դիտարկվել Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ
քազի այն վաղուց կայացած քաղաքական միավորը Արցախի ժողովրդի ինքնապահպանությունն ու դրա հրամայականով ինքնորոշման իրավունքի իրացումը համայն հայության կամ արտահայտությունն է եւ որևէ մեկը որևէ իշխանություն Արցախի Հայաստանի եւ աշխարհասփյուր հայերի անունից լիազորված չէ զիջելու Արցախի ժողովրդի իրավունքները եւ ընդունելու որոշում Արցախը հոշոտելու պատրաստ Ադրբեջանի մաս ճանաչելու մասին Արցախի պահպանությունն ու պաշտպանությունը միայն Արցախի ժողովրդի համար չէ, այն անգնահատելի կարևորություն ունի ողջ հայ ժողովրդի ու նաև Հայաստանի Հանրապետության համար։ Արցախի ժողովրդի իրավունքները, այդ թվում ինքնորոշման իրավունքը հարգելը եւ անվտանգությունը երաշխավորելը պետք է լինի ոչ թե բանակցությունների հետևանք կամ արդյունք, այլ տարածաշրջանում խաղաղության հասնելու եւ փոխվստահելի մտնոլորտում բանակցություններ վարելու պայման հակառակը կամ այլ ընտրանքը Արցախի ժողովրդին խոշտանգելու ֆիզիկապես ոչնչացնելու գնով հպատակեցնելու քաղաքականությունն է Ադրբեջանը բաց ու հրապարակայնորեն ցուցադրում է այն ինչը սպասվում է հայերին ադրբեջանական հպատակության ներքո տեսեք եւ հրաժարվեք դրան նպաստելուց Պահանջում ենք Հայաստանի Հանրապետությունից հրաժարվել Արցախը Ադրբեջանի կազմում ճանաչելու մտահղացումից եւ հարաբերությունների քաղաքական կարգավորման նման մոտեցումից։ Այդ մոտեցումը ունակ չէ ապահովելու տարածաշրջանում խաղաղությունը եւ Արցախի ժողովրդի անվտանգ ու արժանապատիվ գոյությունը։ Ավելին, դա չի կարող երաշխավորել նույնիսկ Հայաստանի Հանրապետության գոյությունը, որովհետեւ թուրք-ադրբեջանական տանդեմի խնդիրը ոչ թե Արցախն է, այլ ողջ հայ ժողովուրդն ու ազգային պետականությունը մեր այս պնդումը փաստարկված եւ հիմնավոր է դրա վառ ապացույցն այսօր Արցախում ստեղծված իրավիճակն է Արցախի ժողովրդի նկատմամբ Ադրբեջանի կողմից իրականացվող ցեղասպանական գործողությունները եւ Հայաստանի Հանրապետության դեմ ոտնձգությունները գուցե Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը ճանաչել են շատ պետություններ Բայց Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը կարևոր է այն առումով, որ ամբողջ աշխարհը, այդ թվում Ադրբեջանը տասնամյակներ շարունակ եւ հիմա Հայաստանին դիտարկում է որպես Արցախում ապրող հայ ժողովրդի շահերը ներկայացնողը եւ իրավունքները պաշտպանողը։ Հետևաբար Արցախը Ադրբեջանի տարածք չճանաչելը չի նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունը տարածքային պահանջներ ունի Ադրբեջանի նկատմամբ։ Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված բոլոր դեսպաններին հրավիրեք արտաքին գործերի նախարարություն եւ ներկայացրեք Լաչինի միջանցքում եւ Արցախում ստեղծված իրավիճակը պահանջելով կոնկրետ գնահատականներ ու քայլեր։ Դիմեք Միացյալ Ազգերի Կազմակերպության անվտանգության խորհրդին միջնորդելով արտահերտ քննարկում, ապահովելու արդարադատության միջազգային դատարանի 2023 թվականի փետրվարի 22-ի որոշման կատարումը եւ Արցախի ժողովրդի անվտանգության երաշխավորումը միջոցներ ձեռնարկեք Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը ԵԱՀԿ Մինսկի խմբի երանախագահության ձևաչափ վերադարձնելու ուղղությամբ Ռուսաստանի Դաշնության հետ համատեղ միջոցներ ձեռնարկեք Արցախում հումանիտար ճգնաժամը դադարեցնելու Դրա աղետալի ու ծայրահեղ ընթացքը կասեցնելու Արցախը Հայաստանին կապող կյանքի ճանապարհը ապաշրջափակելու ուղղությամբ Հայրենիքում եւ դրանից դուրս ապրող մեր հայրենակիցներին խնդրում ենք ոտքի կանգնել, տեր կանգնել Արցախ աշխարհին ու աջակից լինել տարապանքների ու մաքարումի մեջ գտնվող Արցախի ժողովրդին։ Ոտքի ելեք, որպեսզի վաղը ափսոսանքով ու ամոթով չնայեք միմյանց եւ մեր սերունդների աչքերին։ Հայաստանի Հանրապետության հարգելի հայրենակիցներ, աշխարհասփյուր հայեր, վերջին շրջանում մենք մեզ պատեպատ ենք տալիս։ Մեր ժողովուրդը պատրում է իրեն, որ բոլորիս ընկալելի լինի, թե ինչ վիճակում է հիմա Արցախը։ Գուցե ձեզ թվում է, թե մենք ողբում կամ լաց ենք լինում։ Չմտածեք հանկարծ այդպես։ Մենք փորձում ենք կանգնած մնալ առանց ծնկների, որպեսզի դուք մեր պատճառով չկոտրվեք։ Չխեղդվեք եւ կարողանաք ուշ հավաքել մեր կողքին կանգնելու համար։ Գուցե մենք օրորի կորցնում ենք մեր գիտակցությունը, գունատվում ու հուծվում ենք, բայց համոզված եղեք, մենք հայրենիքը երբեք չենք ուրանալու։
Եվ բացվելու է լուսապայծար արևը։ Եվ շողշողալու է Արցախն ու Արցախցին։ Այո։ Շնորհակալություն։